սրբազանի տեսանյութ ա մոտս տպավորվել, որ երբ որ վեհարանը գրոհում էին ԱԱՑ ստորաբաժանումները հատուկ, այդ մարդը, այդ նույն սրբազանը ասում էր, որ սա հակաեկեղեցական արշավ է, որ իշխանությունները խառնվում են եկեղեցու ներքին գործերին, այլ գնահատական էր տալի իշխանություններին, եւ մենք պիտի իրար հետ հասկանանք, ինչն է փոխվում, որ երկու շաբաթ հետո այն մարդը, որը որ տրամագծորեն հակառակ գնահատականները տալիս էր, հիմա այլ գնահատականներ է տալի, ինչն է փոխվել։ Այդ մարդը պիտի այդ հարցին պատասխանի։ Միգուցե կոմպրոմատների տրցակներ է գործել, միգուցե ձայնագրություններ է գործել, միգուցե այլ շանտաժի մեթոդներ է գործել եւ այդ մարդը դրա համար է մասնակցում կամ դեմ գնում։ Մարդիկ կան, որոնք դրել են իրենց ստորագրությունները, երկու օր առաջ լրիվ ուրիշ բան էին ասում։ Ինչ եղավ, որ երկու օրվա ընթացքում կամ մեկ օրվա ընթացքում իրենց կարծիքը փոխվեց, եթե իրենց ստորագրությունը ճիշտ է, վավեր է։ Ինչն է փոխվել։